տարի 2020 թվականի նախագծի մասին է խոսքը, առաջին անգամ մեր պատմության ընթացքում մենք չենք ունենալու բյուջետային աջակցության վարկեր, բյուջեում չկա նախատեսված բյուջետային աջակցության վարկեր, մենք ներգրավելու ենք բացառապես այնպիսի վարկեր, որոնք օգտագործվելու են կոնկրետ նպատակային ծրագրերի համար, որոնք քննարկվել են ազգային ժողովում և ավերացվել են ազգային ժողովի կողմից։ Պարոն Ջանջուղազյանից հետաքրքրում է կոնկրետ բյուջեի այն մասը, որը թափանցիկ և արժանահավատ չէ։ Կոնկրետ մի քանի հոդվածներով նշեմ, և դուք փորձեք պատասխանել, ինչու է այդպես։ Պետ բյուջեից ֆինանսավորվող այլ ծախսերը 3.982 միլիոն, պետ բյուջեի միջոցների հաշվին ձեռք բերող այլ մեքենաներ սարքավորումները 3.088 միլիոն, և այսպես շարունակ, մոտ 40 միլիարդ որևէ ձևի արժանահավատ չի, թափանցիկ չի, և փորձում եմ հասկանալ, ինչու համարենք այս այլ ծախսերը հոդվածով նման շահայլումներ իրականացնում։ Թույլ տվեք այդպես միանշանակ չհամաձայնվել ոչ թափանցիկ լինելու հետ, որովհետև բյուջեն միայն այդ ձևաչափով չի, որ ներկայացված է, ձեր ասած թվերը չեմ կարծում, թե այդ համատեքստում կարող են այդպես գնահատվել, որ իրենք լրացուցիչ հանրայնացման կարիք ունեն ամբողջությամբ։